Ստեփանակերտի ազատության հրապարակի հարակից տարածքում մոտ 50 մետր շառավղով միանգամից 5-6 տեղ հերթեր են գոյացել։ Օրեր առաջ հիմնականում բանկոմատների առջև էին հերթերը, հետո ավելացան հացի արտադրամասերը, ապա նաև մսամթերքի վաճառակետերը։ Նախապես հայտարարվածի պես Ստեփանակերտ քաղաքի շուկա է հանվել լրացուցիչ ծավալի մսամթերք։ Մսամթերքի բացակայության պատճառով օրեր շարունակ անգործության մատնված էլիտ մսամթերքի խանութի դիմաց վաղ առավոտի ձևավորված հերթը պահպանվեց մինչև հետկեսօր։ Ռոմելան այն երջանիկներից էր, ում հաջողվել է մի քանի ժամ հերթ կանգնելուց հետո ավարով տուն գնալ։ Գավյադինա 3 кило, 3 кило. Три с половиной часа с 8 часов. 70-ամյա Տանյան միակ աշխատողն է ընտանիքում։ Երկու տղաները շրջափակման պատճառով գործազուրկ են։ Փորձում է օգնել նրանց ընտանիքներին, ինչով կարող է։ Հիմա էլ շտապել է խանութ, հույս ունենալով, որ բախտն իրեն էլ կժպտա և ձեռնունայն չի գնա տուն։ Շտեղավ քինամը քսեստի ժամերա որ նկենում, հացը կավեջ, մսը կավեջ, պրոդուկտու կավուջ, ովուշը կավուջ, լոխտականն տամ, հուրուհու ծանոթոնեն նրային տամ, հատետի է։ Որտես թողալում կսատ եկա, խոխան ուզում ա, վիշին պեն չկա, պեսուկու կավուջ, ծեսը կավուջ, ալիրը կավուջ, հինգի դամ, վիշ մի պեն չկա, քաղցրը կավիջ, խոխան շկոլ պիտի քինա, հատես շկոլն են պիտ վլայանա, վիշին պեն չկա, վեր ոտ է քինա շկոլ, շկոլը պես ունանում ինչանին, քինանք ոչր է դվորնը կենանք, թա քինանք խոխորձը հոտան, խոխան ինչոտ է քինա շկոլ։ Տարածքում գտնվող մեկ այլ մսամթերքի վաճառակետում դարձյալ հերթ է, 60-ից ավելի քաղաքացու ճանապարհել են, համոզված, որ ոչ բոլորին հերթը կհասնի։ Ստացել եմ միսը 180 կիլո տավարի միս, 3 հատ խոզ, 3 հատ խոզն էլ 100 քանի կիլո էլ է, 120 թե 130 կիլո։ Հիմա ժողովրդին նորմալ բաժանում, 1 կիլոյից միս եմ տամ խոզի, 3 կիլոյից էլ տավարի միս, 4000 տավարի միսն է, 4.5 խոզի միս, բոլորին չի հասնելու։ Սպեկուլատիվ գները բացառելու համար գործընթացին ներգրավել են նաև ոստիկանության, պետական եկամուտների կոմիտեի և պետական տեսչությունների կառավարման կոմիտեի աշխատակիցները։ Փորձ է արվում 1 կիլոգրամի առավելագույն արժեքը 4000 դրամով պահպանել որոշակի ժամանակահատված։ Ամենօրյա հսկայական հերթեր են գոյանում նաև հացի փռերի մոտ։ Ալյուրի սղության պատճառով վերջին օրերին քիչ թվով փռեր են աշխատում, ինչն ավելի է բարդացնում իրավիճակը։ Մարդիկ քաղաքի մի ծայրից մյուսն են գնում 5-6 ժամ սպասում կիզիչ արևի տակ։ Սորը քանի հոգիմ տեսա լացինեմ, խոխան խտած հաց չկա օդին։ Էտա ճիշտա դեռնամ։ Հա, հացի օրչեդն վնս կնեմ 5 ժամ թամի հացը ավիր տամ չս։ Օխտը տանը մեջ օխտը օդ շունչ կա։ Մին հացին տանը հուր տան, կախտան գիշին, էտա դյուզա դեռնամ։ Շրջափակման հետևանքով ստեղծված բարդ իրավիճակում կառավարությունը շարունակում է ձեռնարկել որոշակի միջոցներ բնակչության հոգսերը մեղմելու համար, ինչը սակայն չի բավարարում մարդկանց։ Հաց տալիս են ռեստորաններին են բաժանում։ Ժողովուրդն է սխ սոված մահանում են, ինչ անեն։ Երեխեքը նայի քրփա երեխեք են սխ կանգնած։ Հիմա կառավարություն պիտի մեր մասին մտածի։ Ո՞վ է մտածում մեր մասին։ Ռեստորանները թոփակ են։ Այն պրոդուկտը թողան ժողովրդի։ Տեղեկատվական շտաբն իր հերթին տեղեկացնում է, որ միջոցներ են ձեռնարկվում հացի արտադրության ծավալները հնարավորինս ավելացնելու ուղղությամբ։ Գոհար Ռուստամյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։